Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ATV տասներկու հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, իսկ այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում մասնավորվա կարևոր լրահոսը։ Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը դատապարտում է ընդրաշավի ժամանակ բռնության դեպքերը Դմանիսիում և Ռուստավիում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դատապարտում են դաժան ակնհայտ քաղաքական դրդապատճառներով հարձակումները, որոնք տեղի են ունեցել Դմանիսիում և Ռուստավիում։ Այս մասին ասվում է Վրաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան հայտարարության մեջ։ Նշվում է, որ այս և այլ բազմաթիվ հաղորդագրություններ երկրում ընդդիմության տեխնատուների նկատմամբ ոտնձգությունների և ահաբեկման մասին լուրջ կասկածներ են հարցում ապահով քարոզարշավի և ժողովրդավարական ընտրություններ կազմակերպելու իշխանության մտադրությունների մասով։ Բռնությունն անընդունելի է ցանկացած ընդրաշավում, կառավարությունը պատասխանատվություն ունի մարդու իրավունքները պաշտպանող միջավայրը ստեղծելու և ընդրողների համար ազատ արդար մրցակցային ընտրություններ ապահովելու հարցում, ասվում է հաղորդագրության մեջ։ Այս դեսպանատան հաղորդագրության կառավարությունը պետք է կրկնապատիկ ջանքերը ավելացնի թեկնածուների և նրանց աջակիցների համար խոսքի և հավաքների ազատությունն իրենց ժողովրդավարական իրավունքներից օգտվելու համար առանց ահաբեկման, ոտնձգության կամ բռնության սպառնալիքների։ Հիշեցնենք, Դմանիսիում օրեր առաջ նախընտրական հանդիպման ընթացքում իշխանական և ընդդիմադիր թեկնածուների և նրանց աջակիցների միջև ծեծ կրտուկ է տեղի ունեցել։ Վրացական երազանք իշխող ուժի աջակիցներից մեկը դանակ է գործի դրել, կան դուժողներ, Վրաստանի ներքին գործերի նախարարությունը տվյալ միջադեպով քննություն է տանում, կան ձերբակալվածներ։ Իշխող թիմն ընդդիմադիրներին մեղադրել է սադրանքի մեջ։ Ըստ նրանց, Միացյալ Ազգային Շարժումը շարժվում է խորհրդարանական ընտրությունների նախընտրական սցենարով, անկարգություններ ու սադրանքներ հրահրելով։ Եվս մի միջադեպ է գրանցվել Ռուստավի քաղաքում։ Միացյալ Ազգային Շարժում կուսակցության քաղաքապետի թեկնածուն հայտնել էր իրենց համակրիներից մեկին ծեծի ենթարկելու մասին, որից հետո նրան հիվանդանոց էին տեղափոխել։ Ըստ ընդդիմադիրների, ավելի վաղ տղամարդու նկատմամբ ճնշումներ են եղել, ստիպել են ազատման դիմում գրել քաղաքապետարանի ղեկավարությամբ գործող կազմակերպություններից քաղաքական հայացք պատճառով։ Վրաստանում լրանում է Pfizer պատվաստանյութի պիտանելության ժամկետները, մասնագետները հորդորում են պատվաստել։ Վրաց համաճարակաբանները խոսում են երկրում պատվաստումների տեմպերի նվազման մասին։ Եթե այս միտումը շարունակվի, ապա Pfizer պատվաստանյութի պիտանելության ժամկետը կարող է ավարտվել և դեղը կկորցնի ազդեցությունը։ Վերջերս Վրաստանում պատվաստումների օրական ցուցանիշը 15,000 է, մինչդեռ համաճարակաբանների ակնկալիքով պետք է լիներ կրկնակի ավելի։ Փորձագետների կարծիքով պատվաստանյութի ժամկետը լրանում է նոյեմբերին։ Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրեն Թենգիզ Ցերսվաձեն գոհ է Վրաստանում պատվաստումների գործընթացից և նշում է, որ Pfizer-ը, որը մինչ այս այդքան պահանջարկ ուներ քաղաքացիների շրջանում, հնարավոր է շուտով դառնա ոչ պիտանի։ Ավելի վաղ առողջապահության նախարար Էկատերինե Տիկարաձեն ասել էր, որ Pfizer պատվաստանյութի պիտանելության ժամկետի ավարտի վտանգ չկա։ Վերջին տվյալներով Վրաստանում ընդհանուր առմամբ կատարվել է 1,700,895 պատվաստում, 740,814 քաղաքացի պատվաստվել է երկու տեղաչափով։ Վրաստանում հասանելի են Sinopharm, Sinovac, Pfizer և AstraZeneca պատվաստանյութերը։ Շուտով երկիրը պետք է ստանա Johnson & Johnson պատվաստանյութ, որի համար բավարար է 1 դոզան։ Վրաստանում նախորդին բացահայտվել են նոր կորոնավիրուսով վարակման 1,698 դեպք։ Տվյալները ստացվել են գրեթե 25,700 թեստերի հիման վրա։ Օրվա դրականության ցուցանիշը կազմել է 6.61%, վերջին երկու շաբաթվա ընթացքում 6.85%, վերջին մեկ շաբաթվա համար 6.46%։ Համաճարակի սկզբից ի վեր Վրաստանում գրանցված վարակի դեպքերի ընդհանուր թիվը ուրբաթ առավոտյան հասել է 603,763-ի, վերջին 24 ժամվա ընթացքում գրանցված վարակի դեպքերի ավելի քան 30%-ը Թբիլիսիում է, 518 հոգի, Իմերեթիում վարակի 325 դեպք է հայտնաբերվել, Խեթյում 250 ցամագրելով և Զևմոսվանեթյում 190, Աջարյայում 120 քիլոմոկարդյում 72, Ուրյայում 52, Շիդակարդյում 72, Մծխեթամիջանեթյում 21, Ռաջալեչխումյում և Քվեմոսվանեթյում 13, իսկ Սամսղեջավախքում 45 դեպք կա։ Եվս 38 հիվանդ մահացել է կորոնավիրուսի բարդություններից, մահերի ընդհանուր թիվը հասել է երկրում 8,749-ի, ապաքինվել է 1,910 մարդ, ընդհանուր ապաքինվածները 572,353-ն են։ Վրաստանում այս պահին կա 22,635 կորոնավիրուսային վարակի ակտիվ դեպք, 4,895 հիվանդ, հիվանդների 21%-ը բուժվում է հիվանդանոցներում, 1,087 հիվանդի վիճակ ծանր է, 306-ը շնչում է արհեստական շնչառության սարքով։ Ախաքարակում վաղը անպամած եղանակ է սպասում, տեղումների հավանականությունը 57%, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 15 աստիճանի, իսկ երեկոյան 8 աստիճան ջերմության։ Օբյեկտիվի լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել, վաղ և առողջ մնացեք, հանդիպենք։
Thank you.